Հանրապետականները շարունակում են իմիտացիա անել, թե իբր թունդ ընդդիմադիրներ են։ Ազգային ժողովում ուզում են իմպիչմենտի նախաձեռնություն ունենալ, անվստահություն հայտնել Նիկոլ Փաշինյանին։ Դեռևս միայն իրենք են ստորագրել իրենց նախաձեռնության տակ 6 ստորագրություն։ Անգամ Քոչարյանի պատգամավորները չեն ստորագրել դեռևս, ու անգամ եթե ստորագրեն էլ, դրանից բացի 18-ից 20 ՔՊ-ական պատգամավոր պետք է բերեն, որ ստորագրությունով հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Այդ ինչպես եք պատրաստվում այդ ստորագրությունները բերել կամ ինչպես եք պատրաստվում փողոցը այնպես գեներացնել, որ այդ վախից պատգամավորները գան ստորագրեն։ Ձեր մոտ ոչինչ էլ չի ստացվելու եւ այս առիթով շատ պատահաբար երևի թե անկեղծացել է նրանց ուրեմն խմբակցության ղեկավար Մամիջանյանը, Հայկ։ Մենք երբեք գործընթացին միանալուց կամ գործընթացը նախաձեռնելուց հարցեր հավանականության մասին, իրատեսականության մասին կամ որոշ մարդիկ նույնիսկ լրջության մասին են խոսում, չենք տվել։ Մերը գործ անելն է, մերը պայքարելն է։ Այս շատ դիպուկ նկարագրում են նրանց նախորդ 7 տարվա գործունեությունը, երբ արդյունքը ընդհանրապես կարևոր չի, կարևորը իրենց պատկերացմամբ ինչ որ գործողություններ են անում, ինչ որ պայքար են տանում, ոչ իրատեսությունը, ոչ հավանականությունը, ոչ առավել եւս լրջությունը նրանց չի հետաքրքրում։ Պարզապես իմիտացիա անեն, թե իբր ընդդիմադիրներ են։ Իսկ իրականում Նիկոլ Փաշինյանին հաստատ հանրապետականը չի հեռացնելու ու ավելին, ինչքան հանրապետականը կա, այդքան Նիկոլ Փաշինյանը ավելի երկար կմնա։